լինում է, չի լինում, մի միջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման սիրում էր երեխաներին, մանավանդ եթե նրանք իրենն էին։ Բայց ինչպես բազմաթիվ այլ երևույթներ, երեխաների հանդեպ մեր հերոսի սերը ևս որոշակի առանձնատկություններ ուներ։ Չղայնացի դրանց վրա, մարդ, չղայնացի, մարդ, լավ չղայնացի։ Բոլոր առանձնատկությունների հիմքում ընկած էր որոշակի աշխարհայաց։ Այդ պատկերացումները կարճ կարելի էր ձևակերպել այսպես. երեխաները կյանքի ծաղիկներն են, բայց նրանք հիմնականում մեծանում են ինքնաստինքյան, եւ դա էր պատճառը, որ մեր հերոսի հասարակությունում շատ քիչ էին իրականում զբաղվում իրենց երեխաների դաստիարակությամբ։ Մեր հերոսի հասարակությունում շատ տարածված էին կոպտությունն ու բռիությունը, եւ բնական էր, որ օրինակ պատճաճ վարվեցողության մասին երեխաներն այդպես էլ պատկերացում չէին կազմում։ Շատ քչերն էին իրենց երեխաների սովորեցնում շնորհակալություն հայտնել։ Դա արդեն մի չտեսնված բան էր։ Իմ Երևան, կանգնել ես դու կովարթագույն շենքերով, որպես գոհար շողում ես դու հանայն համայն աշխարհում։ Ընդունված տեսակետ էր այն, որ երեխաները կյանքի իմաստն են, և ամեն ինչ պետք է անել այդ իմաստի համար։ Այս հիմնավորմամբ էին գործում բոլոր մեծերը, և նրանք, ովքեր գրեթե առանց աշխատանքային իրավունքների աշխատում էին, և նրանք, որ աշխատեցնում էին առաջիններին, և նույնիսկ նրանք, որ ոչինչ չէին անում։ Մի խոսքով, բոլորն ամեն ինչ անում էին հանուն երեխաների։ Քանի որ երեխաները առանձին վերաբերմունքի կարիք չունեին, մեծերը հաճախ էին իրենց խնդիրները փոխանցում փոքրերին, անձնականից մինչև գործնական հաջողություններ ու անհաջողություններ։ Իսկ ավելի ողբերգական էր այն, որ երեխաներին փոխանցվում էին պատմական խնդիրները, իբր դրանք վառ պահելու համար։ Դրան գումարվում էր նաև երեխաներին հայհոյանք սովորեցնելու իբր շատ ծիծաղելի ավանդույթը, և պրոբլեմատիկ մանկությունը պատրաստ էր։ Թուրքի մաման լացասնեն։ Այո։ Մեր միջին վիճակագրական հերոսի հայրենիքում շատ հաճախ էր խոսվում երեխաների իրավունքների մասին, բայց ինչպես բազմաթիվ այլ հարցերում, այստեղ ևս հիմնականում միայն խոսում էին, և շատ քչերն էին ընկալում, որ իրենց երեխաները թեև փոքր են, թեև իրենցից են ծնվել, և բազմաթիվ այլ թեևների հետ ունեն իրենց իրավունքները, որոնք անհրաժեշտ է պաշտպանել։ Ոյերիս է սուր է ջանուտո, եթե ճանտածունտո, երեջի ճամպովոտ է ձի եվ երեջի ճանտ է համատալու, դու մեզ ասոյի։ Զարմանալին այն էր, որ մեր հերոսի հասարակությունում բոլոր օղակները նախ գերագնահատում էին իրենց դերը երեխաների կրթական և դաստիարակչական գործընթացում, բայց բուն աշխատանքը թողնում էին միմյանց վրա։ Օրինակ, դպրոցում վստահ էին, որ բոլոր ձախողումների պատասխանատուն ընտանիքն է, իսկ ընտանիքում բնականաբար հակառակը։ Իրականում ստացվում էր այնպես, որ ընտանիքից եկած արդեն խնդիրներով ու բռի երեխային դպրոցը միայն պաթոս էր սովորեցնում, այն էլ այնպիսի պաթոս, որը կիրառել էր միայն շատ քիչ տեղերում։ Անտոնն է մայրս, մեր արծվաբունն է մայրս, մեր տան ծառան է մայրս, մեր տան աշքան է մայրս։ Երեխայի իրավունքներ չունենալու խնդիրը երևում էր հատկապես որոշումներ կայացնելիս, իսկ որոշումներ կայացնելու իրավունք բնականաբար իրենք երեխաները չունեին, կամ ավելի ճիշտ, լավագույն դեպքում այն սահմանափակվում էր դպրոցի ճաշարանում ուտելիքի ընտրությամբ։ Իսկ այ թե որ առարկաներն է պետք խորացված սովորել, կամ ինչ խմբակների է պետք գնալ, որոշում էին հորեղբայրները, մորաքույրները, որոշ դեպքերում նաև մոտիկ հարևանները։ Ամուսին ես ուզում, մի քիչ շուտ չի, չէ, ինչ ես լացու բարձունքով։ Այսպես մեր միջին վիճակագրական հերոսի երեխաները ծնվում էին, մեծանում, մանկապարտեզ, դպրոց ու բուհ մտնում և ավարտում, և ոչ ոք չէր հասկանում, թե այդ հասարակության անթիվ անհամար խնդիրները որտեղից են առաջանում, և ամենակարևորը, ինչպես է պետք դրանք լուծել։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյան։